Երևան, 1917 թվական, դեկտեմբեր. Շարունակվում էր առաջին աշխարհամարտը։ Ռուսաստանում տեղի էր ունեցել հոկտեմբերյան հեղափոխությունը, որի հետևանքով ամայանում էր ռուս-թուրքական ճակատը։ Մոտ 300 000 գաղթականություն էր կուտակվել Երևանում. սով, բռնություններ, հիվանդություններ, քաոս, թուրքական հարձակման վտանգ։ Դեկտեմբերի 24-ին Թիֆլիսից Երևան է հասնում Արամ Մանուկյանը։ Կենտրոնական ազգային խորհուրդը նրան ուղարկել էր գլխավորելու Երևանի ազգային խորհուրդը, ձեռնարկելու անհրաժեշտ քայլեր անիշխանության, քաոսի պայմաններում։ Ով էր Արամ Մանուկյանը? Սարգիս Հարությունի Հովհաննիսյանը։ Արամ Մանուկյանը ծննդյան անունով Սարգիս Հարությունի Հովհաննիսյան ծնվել է 1879 թվականի մարտի 19-ին Ղարաբաղի Շուշի քաղաքում։ Արամի հայրը Հարությունը զինագործ էր, իսկ մայրը Սոնան զբաղվում էր տնային տնտեսությամբ եւ ընտանիքի 5 երեխաների խնամքով։ Սարգիսը, որ ընտանիքի կրտսեր երեխան էր, բոլորի կողմից շրջապատված էր ընդհանուր սիրով եւ ուշադրությամբ։ Պատանեկության տարիներին Սարգիսին հաճախ անվանում էին Սերգեյ։ Երևանի Մատենադարանում պահպանվում են Արամ Մանուկյանի ձեռագիր հուշերը, որ կուսակից ընկերների պնդումով գրել է Ղրիմի Սակի առողջարանում բուժվելիս 1917 թվականին։ Հուշերը Մատենադարանին է հանձնել Արամ Մանուկյանի դուստրը Սեդա Մանուկյանը 1976 թվականին Մոսկվա մեկնելուց առաջ։ Արամ Մանուկյանի գրչին պատկանող այս արժեքավոր վավերագրում ափսոս որևէ խոսք չկա ոչ միայն հեղինակի մանկության ու պատանեկության, ընտանիքի, այլև ծննդավայրի մասին։ Գործունեության մի կարճ ժամանակահատվածն է ընդգրկված։ Հուշագիրները, հետազոտողները նրա ծննդավայրին հիշատակում Արցախի Շուշի քաղաքը կամ Կապանի Զեյվա ներկայի Դավիթ բեկ գյուղը։ 2000 թվականի հունվարին արձագանքելով իմ խնդրանքին եւ պատասխանելով մի շարք հարցերի, Սեդա Մանուկյանը, հիմք ընդունելով մոր եւ հորագրոջ հաղորդած տեղեկությունները, նշեց, որ իր հոր Արամ Մանուկյանի ծննդավայրը Ղարաբաղի Շուշի քաղաքն է։ Շուշիում ընտանիքի ապրոստը հոգացող ավակ եղբոր Կարապետի օժանդակությամբ փոքրիկ Սարգիս ընդունվում է Ագուլյատ ծխական վարժարան, իսկ 1895 թվականից կրթությունը շարունակում է Ղարաբաղի հայոց թեմական հոգևոր դպրոցում։ Այստեղ էլ ընդամենը 3-րդ դասարանի աշակերտ Արամ Մանուկյանը հարում է հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությանը, կազմակերպում, ղեկավարում աշակերտական հուզումներն ընդդեմ կրթօջախում տիրող հետադիմական վիճակի։ Շուշված 52 ամբոստ աշակերտներից ամենաամբոստներին 1900-1901 ուսումնական տարում հեռացնում են դպրոցից։ Նրանց մեջ էր Սարգիս Հովհաննիսյանը, նա իր երկու ընկերների հետ գալիս է Երևան և ընդունվում թեմական դպրոց։ Պատմում էին, որ նրանց դուրս են արել իբրև ամբոստների, անկարգների։ Հետագայում գրել է 1901 թվականին Երևանի թեմական դպրոցի աշակերտ, հասարակական քաղաքական գործիչ Արշալույս Աստվածատրյանը և ավելացրել. «Մինչև 1918 թվականը ես չգիտեի, որ Ղարաբաղի թեմականներից Երևան տեղափոխված Սարգիսը և Արամը միևնույն անձնավորությունն են»։ Այստեղ Սուրբ Սարգիս եկեղեցու բակում առաջնորդարանին կից մի հարկանի շենքում էր գտնվում Երևանի թեմական դպրոցը, որ ժամանակի առաջադեմ կրթօջախներից մեկն էր։ 1900-1901 ուսումնական տարում Շուշի թեմական դպրոցից հեռացված Արամ Մանուկյանը եւ նրա ընկերները ուսումը շարունակեցին այստեղ Երևանի թեմական դպրոցում, որտեղ էլ ստացան բավական հիմնավոր կրթություն։ Երևանի թեմական ուսանելու տարիներից արդեն նկատելի էր, որ Արամն ունի կազմակերպչական ջիխ, ղեկավարման ընդունակություններ։ 20-րդ դարասկզբին Երևանի թեմական դպրոցում ևս աշակերտական երում կյանք էր։ 20-ին կրթական հարցերից ոչ պակաս հուզում էին ազգային հասարակական խնդիրները, իսկ անհանգիստ, երանդուն խառնվածք ունեցող Արամը իրադարձությունների կենտրոնում էր միշտ։ Նա պատրաստում էր դասախոսություններ, ռեֆերատներ, հրատարակում աշակերտական թերթ, կապ պահպանում ուրիշ քաղաքների աշակերտական միությունների հետ և մասնակցում կուսակցական ընդհանուր գործունեության, դարձել էր ուսուցիչներու և մասնավորապես Արշակ Չիլինկարյանի ամենեն սիրելի աշակերտը։ Սիմոն Վրացյան, 1919 թվական,
Երևան։ 1917 թվականի փետրվարին սիրելի ուսուցչի մահվան առիթով նրա կնոջ նուղած նամակում Արամը գրելու է. Իմ դպրոցական ընկերների փայլուն գործունեությունը, իմ համեստ հասարակական գործունեությունը, եթե որևէ ազգային արժեք ունի, մենք պարտական ենք մեր սիրելի ուսուցիչ արշակին։ Արամ Մանուկյան, 1917 թվականի 1903 թվական, Կարս, Բաքվում, Գանձակում և Ալեքսանդրապոլում ուսակցական քաղաքական աշխատանքներ կատարելուց հետո Արամ Մանուկյանը ամռան երկրորդ կեսին մեկնում է Կարս։ Նա առաջիններից էր, որ կոչարեց պայքարել ռուսական կայսրության հակահայկական քաղաքականության դեմ և պաշտպանել արևելահայության շահերը։ Արամի գործուն մասնակցությամբ կազմակերպվում էին զինված խմբեր, որոնք Խեչոյի և դաշնակցական այլ գործիչների գլխավորությամբ զբաղվում էին զինավարժությամբ։ Արամը եկել էր Կարս այստեղից երկիր մեկնելու, մասնակից լինելու արևմտահայության ինքնապաշտպանության գործին, իսկ Կարսը Ռուբենի բնորոշմամբ դժվարին փորձակար էր նորելուկ դաշնակցականների համար։ Հիմնադրեց Կարսի այսպես կոչված հայտնի հնոցը, հեղափոխական դարբնոցը, որտեղ նրա հեղափոխական այդ դպրոցը 1901-3 թվականներին անցան բազմաթիվ հեղափոխականներ, և նրանք հիշում են այդ մասին, որ ովքեր Սերգեյի, այսինքն Արամ Մանուկյանի դպրոցն անցնում էր, անմիջապես կոպված հեղափոխական գործիչ արդեն կարող էր իր գործունեությունը շարունակել Արևմտյան Հայաստանը։ Կարսի շրջանում Արամը իր գործունեությամբ դառնում է կենտրոնական դեմք։ Այդպես էր ի վերուստ նրան վիճակված, այդ էր նրա ճակատագիրը, ուր որ ոտք էր դնում, նրան սպասում էր ղեկավարի պատասխանատու դերը մեր անմխիթար իրականության մեջ։ Արշալույս Աստվածատերյան, 1963 թվական։ 1905-ից 1915 թվականներ։ Որոշ ընդմիջումներով Արամ Մանուկյանի գործունեության կառավարման տաղանդի լիարժեք դրսևորման հիմնական վայրը դառնում է Արևմտյան Հայաստանը, որոշակի Վան քաղաքն ու շրջակա գավառները։ 1905-ի սկզբից նա արդեն Վանում էր։ Հատված Արամ Մանուկյանի օրագրից. «Ժողովրդի տրամադրությունը սպասվածից լավ է. Ժողովուրդն այսպիսի քաղաքական բացառիկ պայմաններում հրաշքի արժանի զոհողություններ է անում. Մի բան, որ աչքի է զառնում, դա կազմակերպող և ղեկավարող ուժերի բացակայությունն է»։ Արամ Մանուկյան, փետրվար, 1905 թվական, Վան։ Արամի Վան գալուն նախորյակին վերելք էր ապրում տեղի դաշնակցական կուսակցությունը։ Դրան նպաստել էր Հոյիդա երրորդ ընդհանուր ժողովում Վանի մասին ընդունված որոշումը, որը նախատեսում էր Վանի շրջակայքը կազմակերպելու և ժողովրդին կուսակցության միջոցներով զինելու համար այնտեղ ուղարկել գործիչներ։ 1903-5 թվականներին Վան վասպուրականում էին Կոմսը, Իշխանը, Արամը, Ռուբեն Տերմինասյանը և ուրիշներ։ Կազմակերպության ղեկավարը Կոմսը, Վահան Փափազյանն էր, սակայն լարված էին հարաբերությունները տեղական ղեկավար գործիչների միջև։ Կոմսը հուսով էր, որ Արամը կկարողանար հարթել ներքին տարաձայնությունները և ստեղծել ընկերական համերաշխ մթնոլորտ։ Գրկաբաց ընդունեցի զինքը։ Առաջին իսկ տեսակցությանս զգացի, որ եկողը լուրջ, խելահաս և կարող ուժ մներ։ Իրմե հասկանալով, որ Իշխանի դպրոցական ընկերն է եղած, առանց սար ու ձոր ինալու հայտնեցի, թե դժգոհ էի Իշխանի կասկածամիտ և բուրըն բնավորությունեն։ Տիգրանի մասին ևս ցավով և բոլորովին առարկայական ձևով տվի քանի մը գծեր, դրական թե բացասական իմաստով։ Վահան Փափազյան, իմ հուշերը։ Կուսակիցների, հիմնականում բնավորության արդյունք կնճիրները, Արամին հաջողվեց հարթել աշխատանքի ճիշտ բաժանմամբ։ Դա կատարվեց Հոյիդա վասպուրականի կոմիտեի ժողովում, ուր Կոմսն ընտրվեց ընդհանուր ղեկավար, իսկ Արամին հանձնվեցին կազմակերպչական և քարոշչական աշխատանքները Վան քաղաքում, փաստորեն Կոմսի տեղակալ։ Իշխանը և Տիգրանը տնորինելու էին գավառները, սակայն շատ չանցած 1905 թվականի գարնանը Կոմսը վճռեց հեռանալ Վանից, և նրան փոխարինեց Արամ Մանուկյանը։ Լինելով հայության արևելյան հատվածի ներկայացուցիչ, Արամը իր փոթորկալից կյանքի և գործունեության մի զգալի մասը նվիրեց արևմտահայերի խնդիրների լուծմանը։ Դյուրին չէր ազգային հեղափոխական գործիչների կյանքն ու ապրելակերպը Վանում, թե ղեկավար գործիչների և թե զինվորների։ Ես չեմ հիշեր քաղաքի մեջ անցուցած տարիներուս մեջ
որ որևէ ատեն սովորական մարդուպես անկողի մտնեի հագուստներս հանած։ Վահան Փափազյան, իմ հուշերը։ Ես չէի կարողանում հասկանալ այն մեծ գաղտնիքը, այն մեծ ուժը, որ սովորական մարդկանց շատ անգամ կրթություն չունեցողներին, գյուղացիներին, ստիպում էր տարիներ շարունակ անտրտունջ հանդուրժել այս տառապանքներին։ Մտավորականների համար ասում էին իդեալն ու գաղափարականությունն է, իսկ մյուսներին մնում էր ընդունել հայրենասիրությունը։ Արամ Մանուկյան, վերհիշումներ։ 1905-7 թվականներին Արամ Մանուկյանի ղեկավարությամբ Վան Վասպուրականում ստեղծվում և գործում են տարաբնույթ հասարակական կառուցվածքներ, որոնց հիմնական նպատակը հայ բնակչության շահերի պաշտպանությունն էր և ինքնապաշտպանության կազմակերպումը։ Քաղաքում, շրջաններում ու գյուղերում կային խմբեր ու խմբապետեր, վերջիններից կողմից կազմված գործադիր մարմիններ։ Նրանք առաջ էին տանում զինման գործը, բացում դպրոցներ, հետևում իշխանության մարմինների և քրդերի զինված խմբերի տեղաշարժերին, կազմակերպում գյուղերի ինքնապաշտպանությունը։ Հայաբնակ գյուղերում ստեղծվում էին ժողովրդական դատարաններ, որ մեծ մասամբ հայ գյուղացուն ազատում էին չարիկ դարձած թուրքական դատարանից։ Ժամանակակիցները վկայում են, որ ծախսերից ու ձգձգումներից խուսափելու համար անգամ թուրքերն ու քրդերն էին դիմում այս գաղտնի դատարանների ծառայությանը։ Վասպուրականի և Մուշի բոլոր հայկական գյուղերում Արամի վկայությամբ բացվել են դպրոցներ։ Հասարակական կարգն ամրապնդելու և դրանով իսկ հայության ներքին կյանքին թուրքական աղետաբեր միջամտությունները կանխելու նպատակով Արամի առաջարկությամբ 1905 թվականի վերջին Վանում տարածվեցին Հրաման անունով թռուցիկներ։ Հրաման, առաջին, արգելվում է գիշերով թուրքերի մոտ գնալ գալը։ Երկրորդ, խստիվ արգելվում է խմել և թաղերի մեջ օղի ծախել։ Երրորդ, արգելվում է թղթախաղը։ Չորրորդ, խիստ պատասխանատվությամբ պիտի ենթարկվին նրանք, որոնք թուրքերի մոտ հայկիներ են տանում անբարոյականության նպատակով։ Հինգերորդ, պատասխանատվությամբ պիտի ենթարկվեն կեղծ դրամ կերտողները։ Վեցերորդ, արգելված է վաշխառողական տոկոսներով դրամի շահագործումը։ Իր հուշերում Արամը պատմում է, որ թռուցիկը ժամանակին շատերին զարմանք էր պատճառել։ Առարկում էին, որ կառավարության իրավունքներ են վերցրել մեզ վրա, գրում է նա։ 1906 թվականի մարտին հայ հեղափոխական դաշնակցության Վասպուրականի կենտրոնական կոմիտեն տարածեց երկրորդ թռուցիկը, որը վերջնագիր էր դավաճանությամբ մատնությամբ զբաղվողներին, թուրքերին ու քրդերին զենք զինամթերք վաճառողներին։ Սահմանված գետերը խախտողները ենթակա էին խստագույն պատիժների, ընդհուպ մինչև մահապատիժ։ Ցավոք եղան կարկազանցներ, որոնք պատժվեցին։ 1907 թվականի փետրվարի 22-ին Վիեննայում գումարվում է Հոյեդա 4-րդ ընդհանուր ժողովը, որ Սիմոն Վրացյանի վկայությամբ դրված էին հեղափոխական ձեռնարկները երկրում, սուլթանի անհաջող մահապորձի քննությունը, հայ թաթարական կրիների հետ կապված խնդիրները, անջատական շարժումը և այլ հարցեր։ Ժողովում Վան Վասպուրականը ներկայացնում էր Արամ Մանուկյանը, 27 պատգամավորների թվում էին Սիմոն Զավարյանը, Ռոստոմը, Անդրանիկը, Ավետիք Իսահակյանը և հանրաճանաչ այլ գործիչներ։ Գտան, որ պետք է փոխել մարտավարությունը և փորձել համագործակցել այդ կուսակցությունների հետ, Օսմանյան պետությունում Թուրքիայում սահմանադրական կարգեր հաստատել քաղաքական պայքարի, ոչ թե հեղափոխական պայքարի, այլ քաղաքական պայքարի միջոցով։ Ինքը, Արամը, որպես պատգամավոր, ինչպես նաև Վահան Փափազյանը, Անդրանիկը և շատ ֆիդայիներ վերապահ էին, ձեռնապահ էին այդ հարցում, գտնում էին, որ դա որևէ արդյունք չի տա, իրենք անձամբ արդեն աշխատել էին և ճանաչում էին թուրքերին։ Վիեննայի համաժողովում ունեցած ելույթներում Արամ Մանուկյանն առաջադրում է կարևորագույն դրույթներ, ընդունվում են որոշումներ, որոնք նորմակարդակի են բարձրացնում կուսակցական գործունեությունը։ Խնդիր է դրվում Արևմտա Հայաստանում նախապատրաստվել համընդհանուր ապստամբության, զարկ տալ ինքնապաշտպանական գործին, մյուս կողմից գործակցել Թուրքիայի այլ ժողովրդների հետ բռնապետական կարգերը տապալելու և դեմոկրատական կարգեր հաստատելու համար։ Բացի այդ, Հոյդան հաստատագրում էր նաև իր հավատարմությունը արևելահայության շահերի պաշտպանությանը։ Այս համագումարում դաշնակցությունը լիովին ընդունեց սոցիալիստական ընկերվարական ծրագիր, այս խնդրում ևս Արամը վերապահ էր։ Վիեննայի ընդհանուր ժողովում Արամը կենտրոնական դեր կատարող ընկերների շրջանում էր, ավելի մտերիմ մեծերի հետ։ Մեզ ձախերիս հետ թունդ սոցիալիստ էր, բայց մեզ կոչում էր խոխեք և, եթե պետք լիներ, խաչ կքաշեր սոցիալիզմի վրա էլ, մեր վրա էլ։
Rostomi եւ Զավարյանի տիպի դաշնակցական էր, սոցիալիստ, այո, բայց ամենից առաջ հայ. 1907 թվականի մայիսին Արամը Վիեննայից վերադարձավ Վան. Թուրքական իշխանություններն իրենց առջև խնդիր էին դրել շտաբ հայտնաբերել հայ ազատագրական շարժման գործիչների ապաստարանները, ձերբակալել մասնավորապես Արամին. Նրա մասին Վանի կուսակալն ասել էր. Վանում միայն մեկ թշնամի կա, որ գիտե թե ինչ կուզե, ան արժանի է փաշա կոչվելու. Ի վերջո մայիսի 6-ին և 7-ին իշխանությունները ձերբակալում են հայերի գրեթե բոլոր ղեկավար գործիչներին, այդ թվում Արամին, բանդնետում, ենթարկում դաժանցեցի ծաղրուցանակի։ Մահապատժից նրան փրկեցին 1908 թվականի հուլիսին Թուրքիայում տեղի ունեցած քաղաքական իրադարձությունները, երբ իշխանությունը նվաճեցին երիտ թուրքերը, բանտերից ազատ արձակվեցին ազատագրական շարժման գործիչները, հայերը տեղեր ստացան Օսմանյան պարլամենտում։ Առաջադրվեց նաև Արամ Մանուկյանի թեկնածությունը, սակայն նա կտրականապես հրաժարվեց։ Նրա փոխարեն պատգամավոր ընտրվեց Արշակ Վրամյանը։ 1908 թվական հուլիս։ Թուրքական սահմանադրության հռչակման առաջին օրերն էին և Իթիհադ դաշնակցություն հարաբերությունների մեղրամսի սկիզբը։ Վանում, ինչպես պատմում են Արշալույս Աստվածադրյանը, Ռուբենը և այլք, փառավոր ընդունելություն են ցույց տալիս միևնույն կարգով ժամանած Արամին և Վեհի Փաշային, ինչպես նաև մյուս գործիչներին։ Ռուբենի աչքից չի վրիպել Վասպուրականի տեր ու տնորեն Արամի խղճուկ սենյակը Վանում։ 4 պատեր, առանց զարդերու, ոչ աթոռ, ոչ սեղան, ոչ մահճակալ, տախտակամած հատակը ծածկված կարպետով, պատերի շուրջը մենդարներ բարձեր։ Հետագայում Երևանում էլ գրեթե նույն պայմաններում է ապրել Արամը։ Այդ մասին հիշեցնողներին սրտնեղած պատասխանում էր. դատարկ բաներով մի մտահոգվիք։ 1908 թվականի հուլիսն էր, Թուրքիայում թվացյալ դեմոկրատիայի ազատության շրջանը, սակայն շատ շուտով երի թուրքերը պիտի ցույց տային իրենց իսկական դեմքը, Համիդյան էությունը։ 1909 թվականի մարտի 31-ին տեղի է ունենում Ադանայի և շրջակա գյուղերի 30,000 հայերի կոտորածը, իսկ 1910 թվականի հոկտեմբերին երի թուրքական կուսակցության համագումարում որոշվում է հարմար առիթով արմատապես բնաջնջել արևմտահայությանը, այդպես իրագործելով Թուրքիայում թուրք էթնիկական միատարություն ստեղծելու ազգայնամոլական գաղափարախոսությունը։ Արևմտահայ ուժերի հուսախապությունը թուրք սահմանադրականներից Արամ Մանուկյանը բացատրում էր երիտ թուրքերի քաղաքականությամբ։ Հողը պատրաստել էին իրանք, երիտասարդ թուրքերը, հուսախապանելով հայերին։ Որոշ ընդմիջումներով բացակայելով Վանից, Արամ Մանուկյանը արևմտահայության ծանրագույն ժամանակահատվածում միշտ այնտեղ էր, ամբողջովին նվիրվել էր Վանին։ Համակված էր լավատեսությամբ դեպի Վանի ապագան, որի երաշխիքը համարում էր քաղաքի երիտասարդությանը։ Սիմոն Վրացյանին ուղղած նամակում Արամը գրում էր. «Խնդրում եմ լուրջ ուշադրություն դարձրու Վանին. հիանալի երիտասարդություն ունինք. Ես շատ եմ ոգևորված. Ես ավելի վանեցի եմ զգում ինձ, քան թե Ղարաբաղցի. Եվ ինչ ես կարծում, Վանի վերջալույսը տեսնողը ուրիշ տեղացի կուզե լինել»։ Սակայն լավատեսական ամեն հույս ակնթարթորեն հոդս ցնդեց 1914 թվականի հուլիսի 19-ին, երբ սկսվեց առաջին աշխարհամարտը։ Դա էլ նպաստեց թուրքական հակահայկական հիստերիայի վերելքին, Իթիհատականների արևմտահայաստանը հայերից մաքրելու հակամարտկային ծրագրի իրականացմանը։ 1915-ի մարտ ամսին Շատախում և Մոքսում բնակչության տեղահանության կոտորածի արդյունքում այս երևույթը Ջևդետ Փաշայի գլխավորությամբ, որը նահանգապետն էր, ամբողջապես պիտի տարածվեր նահանգի վրա։ Եվ կանխարգելիչ այդ քայլով նա համարձակություն ունեցավ ապստամբական դրոշ բարձրացնել, ինչու՞ չէ, մենք չպիտի վախենանք այդ բառից ասելու, որտեղ չգիտես ինչու մենք միշտ կարչում ենք ինքնապաշտպանական բառից, կարծես թե հուր Հավիտյան մենք պիտի միայն ինքնապաշտպանվեինք և երբեք չպիտի ապստամբեինք մեր հայրենիքում ազատագրվելու համար։ Եվ պատկերացրեք, նա այնքան մեծ հեղինակություն էր վաստակել Վանում, որտեղ հատկապես ուժեղ էին արմենականները, ապագայի ռամկավարները, որ կարողացավ նրանց զինական ուժը օգտագործել և ստեղծել զինվորական մի խորհուրդ և իր առաջարկությամբ այդ խորհրդի նախագահ առաջարկել Արմենակ Եկարյանին,
եւ դրանով իսկ ամբողջ վանի մարտական ուժերը միավորել ինքը մնալով հաստական ղեկավար, բայց իրավաբանորեն ղեկավարը եղավ Արմեն Գեկարյանը եւ սա ապահովեց ամբողջական միասնությունը։ Վանի նահանգի կուսակալ է նշանակվում ռազմական նախարար Էնվեր Փաշայի փեսան, Հայաթյաց Ջևդեթը, որն էլ ձեռնարկում է Վան Վասպուրականի հայ գործիչների ձերբակալությունն ու սպանությունը։ Դեպքերի նականատես ամերիկյան միսիոներների եւ գերմանացի դիվանագետների վկայություններն ու զեկուցագրերը հրապարակել է աստվածաբանության դոկտոր հայրիս քաջածանոտ Յոհաննես Լեպսյուսը։ Այդ ժամանակ 1915 թվականի ապրիլին դաշնակցական կոմիտեն գլխավորում էին 3 հայտնի հայեր՝ Վրամյանը, Վանի երեսփոխանը, Իշխանը եւ Արամը։ Ջևդեթ Բեյը բարեկամական վերաբերմունք ցույց տվեց նրանց եւ խնդրեց նախկինի պես աշխատել իր հետ միասին վիլայեթում կարգ ու կանոն պահպանելու համար։ Դաշնակցականներն իրենց պահում էին զարմանալի զսպվածությամբ եւ խոհեմությամբ, զսպում էին տաքարյուն երիտասարդներին բարեկություն անում փողոցներում անկարգությունների առաջ նառնելու համար։ Հանկարծ Ջևդեթը հանեց իր դիմակը եւ ցույց տվեց իր իսկական դեմքը։ Նա հայերից 3000 զինվոր պահանջեց։ Հայերը չափազանց մտահոգված էին խաղաղություն պահպանելու հարցում, այդ իսկ պատճառով խոստացան կատարել Ջևդեթի պահանջը։ Արամը, որպեսզի ցույց տա հայերի օրինապահությունը, անգամ վանեցի երիտասարդներից խմբեր էր ստեղծում, զինվորագրում, որ ծառային Օսմանյան բանակում։ Քաղաքական հերատեսությունը նրա պետք է գնահատել այս տեսակետից, որ ինքը աշխատում էր ամեն կերպ առիթներ չտա թուրքական իշխանությունին, որ հետագայում նման գործողություններ ծավալել։ Սակայն ոչ խոհեմությունը, ոչ էլ ամերիկացի միսիոներներ դոկտոր Ուշերի եւ պարոն Յարոուի խաղաղասիրական միջամտությունը որևէ օգուտ չբերեցին վանեցիներին։ Ջևդեթը խափեությամբ նենգաբար սպանել տվեց թե Իշխանին ու Վրամյանին, թե տեղական այլ ազդեցիկ գործիչների։ Արամը պատահականորեն ազատվեց ձերբակալությունից, անցալով Վրամյանի երկտողին։ Վերջինս հայտնում էր, որ իրեն կուսակալն իր մոտ է հրավիրել եւ միաժամանակ զգուշացնում էր, որ Արամը չգնա։ Հաստատելով Վանի ազդեցիկ գործիչների սպանության կանխամտածվածությունը, հայության գլխավոր դահիճ Թալիաթը նշել է. Արամ Մանուկյանն էլ մեջտեղ են վերացնել ուզած է, սակայն Մանուկյան ավելի ճարպիկ գտնվելով, ապստամբած եւ կուսակալ Ջևդեթը փախուստի մատնելով իր վարչության տակ արժամյա կառավարություն մը հիմնած է։ Շատ շուտով Վանում բոլորին հայտնի դարձան հայ գործիչների դավադրական սպանության մանրամասները։ Ինչ էր մնում անել Վան Վասպուրականցիներին։ Ընդհանուր դրամատուրգությունն ասես արտահայտել է Արամ Մանուկյանը։ Մեր կացությունը հուսահատական էր, ընտրելու մեկ բան միայն կմնար մեզի համար՝ կամ անձնատուրը լալ եւ թողուլ, որ խոխողը մեզի փրե ոչխար, կամ մեռնել զենի ձեռին կռվելով։ Այս վերջինը նախընտրեցինք։ Իր կողքին ունենալով բուլղարացի Գրիգորին, Արամը տենդորեն նվիրվում է ինքնապաշտպանության կազմակերպման աշխատանքներին։ Ապրիլի 5-ին գումարված ազգային 3 կուսակցությունների ղեկավարների ժողովում վճռվում է դիմել ինքնապաշտպանության եւ ռազմական գործողությունները վարելու համար ստեղծվում է զինվորական մարմին։ Նրանում ընդգրկվում են Արամ Մանուկյանը, Գրիգոր Բուլղարացին, Կայցակ Արաքելը, նկարիչ Փանոս Թերլեմեզյանը եւ Արմենակ Եկարյանը։ Զինվորական մարմնի կազմավորման պահից կատարված անցքեր նոր օրի արձանագրել է զինվորական մարմնի քարտուղար Օնիկ Մխիթարյանը եւ հավաստել, որ զինվորական մարմնի եւ անոր հարակից օրգաններու, ինչպես նաեւ Վանի հերոսամարտի ամբողջ բարոյական ղեկավարությունը ընկավ Արամի վրա։ Վան Այգեստանի ինքնապաշտպանությունը սկսվում է 1915 թվականի ապրիլի 7-ից։ Ստեղծվում են պաշտպանական 5 շրջաններ, 5 շրջապետերով, 50 դիրքեր, 50 խմբապետերով, զինվորների թիվը 800-ն էր, հրացանակիր և ատրճանակով զինված։ Ապրիլի 30-ի տվյալներով Այգեստանի պաշտպանական համակարգն ուներ 5 շրջան, 9 շրջապետ, 73 դիրք, 71 խմբապետ, 1053 զինվոր, 505 հրացան, 78824 փամփուշներով և 549 մաուզեր, 39089 փամփուշներով։ Թուրքական կողմն ուներ 6000-ից 12000 կռվող և 12 թնդանոթ։
26-օրյա համարդիմադրության պայմաններում հրդեհից, ռմբակոծություններից, բազում հարցակումներից հետո էլ մեծականակ լավ սպառազինված թշնամուն այդպես էլ չհաջողվեց ընկճել հայկական ուժերին։ Ավելին, հայերը հերոսության բացառիկ օրինակներ էին ցույց տալիս, գրավելով թուրքական ամրությունները, ոչնչացնելով թշնամական զորաջոկատներին, անկարող լինելով խորտակել վանեցիների դիմադրությունը և տեղեկանալով ռուսական բանակի կազմում կռվող հայ կամավորական գնդի մոտեցման մասին, մայիսի 3-ին թուրքերը դադարեցին թե Այգեստանի և թե քաղաքամիջի պաշարումը և սկսեցին նահանջել։ Թուրքական կանոնավոր զորքերը տվել էին 1000 սպանված հայերի 300-ի դիմաց։ Մայիսի 5-ին Արարատյան կամավորական գնդի հեծելազորը դաշնակցական Խեչոյի հրամանատարությամբ մտավ Վան, արժանանալով ցնցագին ընդունելության։ Զորավար Թովմաս Նազարբեկյանի վկայությամբ նրանց դիմավորեց Արամն իր օգնականների և քաղաքի բնակչության հետ։ Ի պատասխան իր և Հոյիդա հասցեին կատարած Խեչոյի գովասանքի, Արամն ազնվորեն նշեց. Վանում կուսակցությունը չէ, որ գործ տեսավ, այլ ամբողջ ժողովուրդը։ Մայիսի 6-ին Վան հասան Դրոն, Քերին, Վարդանը, ապա ռուսական բանակի հրամանատար գեներալ Նիկոլայևը, որին էլ Արամը հայ ժողովրդի անունից հանձնեց քաղաքի բանալիները։ Տեղի ունեցավ մեծ բանկետ Վան քաղաքում, որի ժամանակ սեղանապետը Դրոն էր, գլխավոր գործող անձանցից մեկը Արամ Մանուկյանը, եւ նույն Երիսեևը նրա մասին ասում է, թե մեկ ինքը, մեկ Դրոն վարշ ռուսերենով, ինչպես էին բաժակաճառեր արտասանում, և իրենց մաղթանքի խոսքերն էին հղում ռուսաց կայսրուհուն, որովհետև այդ օրը մայիսի 6-ին նրա ծննդյան օրն էր։ Եվ հետաքրական է Ելիսեևի այն խոսքը, թե ես ապշահար էի, թե ինչպես գնդակ չէր կպչում այդ ֆիդայիներին, որտեղ առիթ ունեցա 1915-ի մայիսի 6-ից հետո Արամի հետ մեկտեղ մասնակցելու նաև դեպի Շատախ, դեպի Դատվան ընթացող մարտերին, երբ իրի տեսներ, թե ինչպես էր Քերին մարտնչում, Արամը մարտնչում, Դրոն մարտնչում, և ես ներշնչել էի իմ մեջ մի միտք, որ լինել հայ ֆիդայի նշանակում էր երբեք չխոցվել գնդակներից։ Հանդիսավոր ճաշկերույթի ժամանակ Արամ Մանուկյանը հրապարակեց Ռուսաստանի միապետին ուղարկվելի քերագրի տեքստը, որով նա ողջունում էր ռուսական զորքերի մուտքը Վան, իր բարերով Հայաստանի մայրաքաղաք, և խնդրում էր իրենց ևս ընդունել ռուսական հովանու ներքո որպես ինքնավար Հայաստան։ Զորավար Նիկոլայևի հերագիրը ռուսական բանակի հրամանատարին։ Շնորհիվ զինված հայ ժողովրդի և ղեկավարությամբ ռուսահապատակ Արամի, Վանը մեկ ամիս պաշտպանվեցավ, և 3 օր առաջ միայն հայերը գերակշռեցին և թուրքերը սկսան նահանջել։ Քաղաքը այրված է, ազատ են մնացել քանի մահայաբնակ թաղեր և ռուսական հյուպատոսարանը։ Լինելով ծագումով արևելահայ, նա ամբողջապես նվիրվեց արևմտահայության ազատագրությանը, և այն գործիչներից մեկն էր, որը որ չպարփակվեց տեղայնական մտածողությամբ որպես արցախցի կամ սյունեցի կամ արևելահայ, և ինչպես չէ նաև կուսակցական իմաստով երբեք չպարփակվեց իր դաշնակցականի այս շատերին ինչու չէ հատուկ կաղապարի մեջ, և համահայկական ընդգրկում ունեցավ նրա գործունեությունը։ Եվ պատահական չէ, որ երբ կարդում ես Արմենակ Եկարյանի հուշերը, տեսնում ես, թե խորապես ինչպես արմենական կուսակցության ղեկավարը հարգանքով խոսում է նրա մասին։ Այսինքն, իսկապես համահայկական գործչի գնահատականը հանդիպում ես նաև ոչ կուսակիցների շրջանում։ Վանի հերոսամարտի շնորհիվ Վան Վասպուրականի ավելի քան 150,000 հայեր փրկվեցին անխուսափելի կոտորածից։ Երիտ թուրքերն ամբողջ արևմտյան Հայաստանում և Կիլիկիայում, Թուրքիայի հայաշատ վայրերում սկսել էին ջարդերն ու տեղահանություն։ Ռուսական հրամանատարությունը մայիսի 7-ին Արամ Մանուկյանին նշանակում է Վանի ժամանակավոր նահանգապետ։ Նա հաջորդ օրը հանդես է գալիս ժողովրդին ուղված կոչով ու նաև հայտնում. «Այսօր արդեն կազմակերպվեցան ոստիկանական, դատական, գյուղատնտեսական, գաղթականական, քաղաքապետական և այլ վարչություններ»։ Այստեղ էր, որ Արամ Մանուկյանը որպես ապագա պետական գործին հատուկ հատկանիշներով օժտված անձնավորություն կարողացավ պատկերացնել ապագա անկախ հայկական պետականության վարչական կառուցվածքը։ Ներքին գործերի որոշակի մարմիններ ստեղծեց, պարենի մարմիններ, որոնք դեռևս ինքնապաշտպանության օրերին հսկայական աշխատանք կատարեցին, հատուկ զինական ջոկատներ, որոնք հետագայում դարձան ոստիկանություն, դարձան բանակային կառույցներ, վարչական մարմիններ, և այս ամբողջ կառույցները
նրան դարձան շատ հոգի արազատ հասկանալի, կառավարելի եւ պատահական չէր, որ 1918 թվականին Վանի ամբողջ ինքնապաշտպանության փորձը վարչական կառույցները որպես պետական մարմինների վերածելու նրա փորձը հիմք հանդիսացան 1918 թվականի մարտից մինչեւ 1918-ի մայիսի 28-ը, ինչու՞ չէ նաեւ արդեն մինչեւ հուլիս ամիսը, երբ որ Հայաստանի նորաստեղծ նորարչակ կառավարությունը Թիֆլիսից ժամանեց Երևան։ Ազատագրված Վանում սիրով հյուրընկալել են զորավար Անդրանիկին, Ռոստոմին, Հովհաննես Թումանյանին։ Վանում ապրած ոգեշունչ տպավորությունները մեծ բանաստեղծը հանձնել է թղթին։ Ռուսաց հաղթական զորքի հետ ուսուսի Վանեն մտնում էր կամավոր խմբերը, հնչում է մեր ժողովրդական ազգային երգը. Մեր հայրենիք թշվառ անտեր, մեր թշնամուց ոտնակող, բայց այս անգամ վերջին անգամն է, որ մենք երգում ենք այս տեսակ ազգային երգ։ Էլ հայ ժողովուրդ նես տեսակ լալկան երգ չի երգելու, էլ հայ բանաստեղծ նես տեսակ երգ չի հորինելու Վանի պատերազմից հետո։ Հովհաննես Թումանյան, 1915 թվական։ Արամը Վանում առաջին անգամ հանդես է գալիս իբրև պետական գործիչ, դրսևորում կառավարման կազմակերպական իր մեծ տաղանդը։ Գրում է իրադարձությունների ականատես Վանի աշխատանք թերթի խմբագիր Օննիկ Մխիթարյանը։ Ընդամենը մի քանի օրվա մեջ Արամը կրցավ ոչնչեն, քաոսեն ու ավերածությունեն, բարի իրական և լայն առումով ժողովրդական վերաշինական կառավարությունը ստեղծել, ստեղծագործական աշխատանքի լծել վանեցի, գավառացի թե կովկասահայ բոլոր կենսունակուժերը։ Շուրջ 10 տարի նա աշխատել է Վանում։ Վանում է աշխատել և ըստ էության դարձել վանեցիների սիրելին։ Նրան բնակիչները, քաղաքացիները երբեմն դիմում էին բազում հարցերով, նա ոչ միայն ինքնապաշտպանական խնդիրներով է զբաղվում, զենք տեղափոխել, զենք կուտակել, զինավարժությամբ զբաղվել, այլև քաղաքացիների օրախնդիր հարցերով։ Բազմաթիվ են Արամի նահանգապետության օրոք իրականացված աշխատանքները։ Բուժարաններ են ստեղծվում Վանում և Ոստանում, սննդի կայան Արջեշում։ Հավաքվում են մեծ քանակությամբ ծորեն և անասուններ, որ բաժանվում է սովյալ ժողովրդին։ Կազմակերպվում է շատախի և մոքսի ինքնապաշտպանությունը քրդերից, կարգավորվում հարաբերությունները ռուսական բանակի հետ, լուծվում մեծաթիվ կնճռոտ հարցեր։ Կառավարության բյուջեն կազմում էր 178,340 ռուբլի մինչև տարեվերջ, և այն գոյանալու էր 1,250 առևտրականներից ու արհեստավորներից գանձվող եկամտահարկից։ Հույսով տոգորված ժողովուրդը վերականգնում էր ավերված տները, կառուցում նորերը, մշակում դաշտերն ու այգիները, վերաբացում խանութները, արհեստանոցները, հացիփռերը, շուկան։ Հունիսի 11-ին կայացած Վանի վարժապետանոցի Անդրանիկ շրջանավարտների հանդեսին Արամը կոչ արեց միշտ մնալ բարձունքի վրա, ինչպես եղել էր ապրիլյան օրերին։ Կյանքը Վան Վասպուրականում զարթոնք էր ապրում։ Այդ ամենը դժբախտաբար երկար չտևեց, ընդամենը 70 օր։ Նա մի մանրամասը աշվետություն կգրեց, բավականին ծավալուն, ներկացրեց հիմնական գործունեությունը, ինչ են արել, ինչ չեն չկարողացան անել, նաև ինչ չկարողացան անել, որ անհրաժեշտ էր անել։ Եվ այդ հաշվետվությունը ավարտվում է մի հետաքրքիր նախադաշտություն։ Ահա այսպես վերջ դրվեց հայկական առաջին ինքնավարությանը, պատմությանը թողնելով նրա գործիչներին և գործը։ Ռուսական դավադիր քաղաքականության հետևանքով Վան Վասպուրականի 200,000-ի հասնող հայությունը արկադրված էր լքել բնորանն ու բռնել գաղթի ճամփան։ Վանի հերոսական հաղթական ինքնապաշտպանությունից հետո, երբ մի կարճ ժամանակ Արամ Մանուկյանը նշանակվեց Վան Վասպուրական աշխարհի նահանգապետ, ի դեպ վերջին հայ նահանգապետը, օգոստոսի վերջերին էր, և նա հարկադրաբար լքեց Վան աշխարհը և տեղափոխվեց Անդրկովկաս։ 1916-ից 17 թվականներին Արամ Մանուկյանը հաստատվում է Թիֆլիսում, մասնակցում է ազգային բյուրոյի դաշնակցության բարձրագույն մարմնի աշխատանքներին։ Այստեղ էլ, սակայն, առավելապես զբաղվում է վասպուրականցի գաղթականների խնդիրներով։ Նա մեկն էր այն ազգային գործիչներից, որոնք նախաձեռնում և Երևանում հրավիրում են արևմտահայերի առաջին համագումարը։ Անդրանիկի, Վահան Թոթովենցի, Բոնապարտյանի և Վահան Թեքեյանի մյուս գործիչների հետ միասին Արամ Մանուկյանը Երևանում ձեռնարկեց արևմտահայոց առաջին համագումարը, որի գլխավոր խնդիրը Կովկասում ապաստանած արևմտահայ գաղթականության օգնության հարցներ
ինչպես նաև հայկական հարցի լուծումը։ Համագումարի գլխավոր արդյունքը եղավ արևմտահայ ազգային խորհրդի ստեղծումը, որը ընդհանուր միջև հայոց պետականության վերակերտումը կարևորագույն դեր խաղաց հասարակական քաղաքական կյանքում եւ համախմբեց արևմտահայ հասարակական ուժերը։ Բացումը նախատեսվում էր 1917 թվականի մայիսի 1-ին, սակայն նախապատրաստական աշխատանքների բարդության հետևանքով մեկ օրով հետաձգվեց։ Ես հաճախ էի պատահում Արամին Ղուրդուղուլի սարդարապետի շրջանի հարուստ ու շեն գյուղերից մեկում, ուր գնում էի արձակուրդով ընտանիքիս մոտ։ Արամը Ղուրդուղուլի հյուր էր գալիս Մոսկվայի Կոմիտեի ավագ բժշկուհի Օրիոր Ձալյանի մոտ։ Լավ գիտեի, թե ով էր Արամը, դաշնակցության նշանավոր դեմքերից մեկը և բանի հերոսը։ Արտակին կեցվածքով ու ձևով սովորականից սովորական մահկանացու էր։ Նույն սովորական մարդն էր, որին հանդիպում էի Ղուրդուղուլիում առօրյա պայմաններում, մատչելի ամենքին, գրեթե ճգնավորի իր կյանքի եղանակով։ Սա Ղուրդուղուլի ներկայի Արմավիր գյուղն է, ուր հաճախ էր Արամ Մանուկյանն այցելում 1917-18 թվականներին հյուրընկալվելով Զալյաններին։ Ուշագիրները պատմում են, որ բնակիչների հետ շփումներում Արամը պարզ, հասարակ, համեստ մարդ էր։ 1917 թվականի մայիսի 1-ը հիշարժան է Արամի կյանքում։ Երևանում նա ամուսնացավ Ղուրդուղուլիի, ներկայի Արմավիր գյուղի մանկական որբանոցի գլխավոր բժշկուհի Կատարինե Զալյանի հետ։ 1918 թվականի հոկտեմբերին ծնվեց Արամի միակ զավակը՝ Սեդա Մանուկյանը։ Երևանում Արամ Մանուկյանը ապրում էր Դոկտորսկայի և Աստաֆյան, ներկայիս Թումանյան և Աբովյան փողոցների խաշմերուկում գտնվող մի համեստ սենյակում։ Ժամանակակիցները վկայում են, որ Արամն ապրում էր շատ համեստ կենցաղով, ինչպես հասարակ երևանցին։ Կա մի հետաքրքիր վկայություն, որը մեզ հաղորդել է Արշալուս Աստվածատրյանը։ Նա նշում է, որ Արամի սենյակում կար մի հին վառարան հին խողովակներով, որը ավելի շատ Արամի համար պատիժ էր, քան ջերմության աղբյուր։ Արամ Մանուկյանի բնակարանն է եղել։ Արամ Մանուկյանը, որը հանդիսանում է մեր պետականության հիմնադիրը։ Այս շենքում է ինքն ապրել 1917 թվականից մինչև 1919 թվականը, այսինքն իր մինչև իր կյանքի վերջին օրը։ Արամի կինը Կատարինե Զալյան Մանուկյանը հասարակական կուսակցական ակտիվ գործիչ էր, դաշնակցական։ 1919-ին դարձել էր Հայաստանի առաջին Հանրապետության ընտրովի խորհրդարանի 3 կին պատգամավորներից մեկը և ընդգրկվել բժշկասանիտարական հանձնաժողովում։ Կատարում էր թե օրենսդրական աշխատանք, թե ճանում օգտակար լինել համաճարակով վարակված բազմահազար գաղթականությանը։ 1917 թվական դեկտեմբեր, Երևան։ Հոկտեմբերյան հեղափոխությունը Ռուսաստանում, ամայացող ռուս-թուրքական ճակատը, թուրքական հարձակման վտանգը, 250 հազարի հասնող գաղթականությունը, քաոսային վիճակը թելադրում էին շտապքայլեր ձեռնարկել։ Թիֆլիսում գործող հայոց ազգային խորհուրդը Երևան է ուղարկում Արամ Մանուկյանին։ Հասնելուց մի քանի ժամ անց Արամ Մանուկյանը հանդիպում է Երևանի ազգային խորհրդի անդամների հետ Գայանյան դպրոցի շենքում։ Որոշակի վճռական էր Արամի խոսքը. «Ոչ ոք ոչ մի մարդ չի ուղարկի տաճկական ճակատ տուն գնացող ռուսներին փոխարինելու համար. Հայերով ոչ ոք չի հետաքրքրվում. Մենակ ենք և պետք է ապավինենք միայն մեր ուժերին, թե ճակատը պաշտպանելու և թե երկրի ներսը կարգ հաստատելու համար»։ Գայանյան դպրոցի հանդիպման ժամանակ էլ ընտրվում է հատուկ կոմիտե 3 հոգի կազմով՝ Արամ Մանուկյան, Մկրտիչ Մուսինյան և Արշալույս Աստվածատրյան։ Այն դարձավ Արարատյան դաշտի և հարակից գավառների փաստական իշխանությունը և գործի անցավ հենց հաջորդ օրը։ Արամ Մանուկյանի դերը հատուկ կոմիտեի հարցում հենց նա է, որ նա կարողացավ հատկապես բոլշևիկյան հեղաշրջումից հետո այս կուսակցությունների մեջ եղած խորը, երբեմն անլուծելի հակասությունները մի կողմ դնել և հատուկ կոմիտեն վերածել Երևանի նահանգի պաշտպանության գլխավոր մարմնի։ Ստեղծվում է նաև վարիչների մարմին։ «Չկար այլևս անորոշություն, տարտամություն և սպասողական վիճակ», գրել է Արշալույս Աստվածատրյանը։ Հատուկ կոմիտեն զորակոչի միջոցով պիտի ամրացներ ռուս-թուրքական ամայացող ճակատը, պիտի կազմակերպեր Երևանի և գավառների ինքնապաշտպանությունը տեղական թուրքերի դեմ, պիտի կարգավորեր պարենավորման, դրամի, հաղորդակցման և մյուս խնդիրները։ Աշխատանքներին զգալի օգուտ բերեցին 1918-ի հունվարին Թիֆլիսից Երևան ժամանած զորավար Մովսես Սիրիկյանը և դրոն։ Առաջինը նշանակված էր Երևանի զինված ուժերի հրամանատար, իսկ երկրորդը զինվորական կոմիսար։
Իշ անձնական հմայքի հաճախ շնորհիվ նա կարողանում էր քաղաքական տարբեր բևեռներում կանգնած հայ գործիչներին միավորել, ունենալով բազմաթիվ տարաձայնություններ եւ հակասություններ ռուսակցական այլ գործիչների հետ, նա կարողացավ գոնե Երևանի նահանգում իմի բերել ազգային ուժերը եւ համախմբել։ Ժամանակի բոլոր կարևորագույն խնդիրները արտացոլվել են Երևանում հրատարակվող աշխատանքներում, որի խմբագիրն էր Արամ Մանուկյանը 1917 թվականի հոկտեմբերից մինչև 1918 թվականի ապրիլը։ Ծանրագույն խնդիրներից առաջինը դերևս Երևանի նահանգում ապրող մահմեդական բնակչության հնազանդեցումն էր։ 1918 թվականի սկզբին 660,000 հայերի կողքին այստեղ կային 373,000 թուրք թաթարներ, որոնք ելել էին հակապետական շարժման, բռնություններ, սպանություններ էին կատարում հայկական բնակավայրերում, հաճախ մեծ խմբերով զինված հարձակումներ գործելով։ Արամի գլխավորությամբ հատուկ կոմիտեն ստիպված էր դիմել կտրուկ միջոցների Երևանի շրջանը խաղաղեցնելու և ռազմաճակատին օգնություն հասցնելու համար։ Դասալքվող բոլշևիկացող կովկասյան բանակը վերադառնում է Ռուսաստան։ Այդ մասին կար ուղղակի Լենինի եւ Տրոցկու հրամանը դեկտեմբերի 10-ին, որի նպատակը իշխանության պահպանումն էր կենտրոնում։ Եվ հասկանալի էր, որ երկրամասը առաջին անգամ առանց Ռուսաստանի միայնակ մնալու է թուրքական արշավանքի առջև։ Այս պարագայում կարևորագույն խնդիր էր դառնում ռազմաճակատի պաշտպանության հարցը։ Արևմտա Հայաստանում մեծ ուժերով հարձակման անցած Վեհի Փաշայի զորքերը օր-օրին նոր բնակավայրերու տարածքներ էին գրավում, հաշվեհարդար տեսնելով իրենց բնորանը վերադարձած փոքրաթիվ հայ ընտանիքների հետ։ Սարիղամիշի անկման լուրը Երևանում հնչեց որոտի պես։ Հաջորդ օրը, 1918-ի մարտի 24-ին, քաղաքը աննախադեպ իրարանցման մեջ էր։ Զինվորականության և ժողովրդական զանգվածների բազմամարդ միտինգում Երևանի դիկտատորը ընտրվում Արամ Մանուկյանը, ստանալով անսահմանափակ լիազորություններ։ Քաղաքական շրջանակներում թեև շոշափում էին տարբեր անուններ, սակայն երբ գալիս էր Արամի կերպարը բոլորի դիմաց, միանգամից պարզ էր դառնում, որ նրա թեկնածությունը անբեկանելի է։ Դա ապացուցեց նաև ժողովուրդը, որը լից հնցությամբ ուղևորվեց դեպի Արամի բնակարանը և փաստորեն պահանջեց, որպեսզի նա իր վրա վերցնի դիկտատորի պարտականությունները։ Երևանի պարետ արշավիր Շահ Խաթունյանը հազարավոր ժողովականների հետ գնում է Արամի տուն, հայտնում միտինգի որոշումը և կեցցեներով բարձրացնելով նրան ձեռքերի վրա տանում ազգային խորհուրդ։ Դիկտատոր ընտրվելու հենց առաջին օրը Արամը հայտարարել է. Առանց կենտրոնական կոմիտեի խորհրդի ու տրամադրության, առանց ազգային խորհրդի գիտության և հավանության ոչինչ չի կատարվի։ Ներկայումս նա միակ կարող մարդն է այս պաշտոնի համար։ Ես ինչու եմ հրաժարվում, որովհետև մեկ է, ես ինքս առանց Արամի ոչինչ չեմ անելու։ Ես այժմ էլ առանց Արամի հետ խորհրդակցելու ոչ մի կարևոր քայլ չեմ անում։ 1918 թվականի մարտի 28-ին Երևանի դիկտատոր Արամ Մանուկյանը ժողովրդին դիմեց կոչով, որը միաժամանակ գործունեության ծրագիր էր՝ միտված, ռազմաճակատի, Երևանի նահանգում ամուր իշխանության և կարգ ու կանոնի ամրապնդմանը, անիշխանական երևույթների սանձահարման։ Արամը հերթական անգամ փորձում էր ազդել հասարակության յուրաքանչյուր անդամի, առաջին հերթին զինվորականության ինքնասիրության վրա։ Հայրենակիցներ, հասարակական շարժման հաջողությունը գերազանցապես կախված է զոհաբերությունից և կարգապահությունից։ Զոհեցեք ձեր անհատականը, ձեր ուժերի և ստացվածքի մաքսիմումը, քանի դեռ հնարավորություն կա փրկելու ընդհանուրը։ Դուք, սպաներ ու զինվորներ, կամ պետք է մեր սիրուն հայրենիքի փրկիչները լինեք, կամ նրա գերեզմանափորերը։ Գործի դիմենք, վերջ տանք սին խոսքին ու ժողովներին, ցույց տանք աշխարհին, որ հայը ազատ, անկախ ապրելու իրավունք ունի, այժմ կամ երբեք։ 1918 թվական 28 մարտի Արամ Մանուկյան։ Արամ Մանուկյանի պետական ազգային քաղաքական գործունեության գագաթնակետն էր նրա անձնուրաց պայքարը անուն Հայաստանի անկախության և Հայաստանի առաջին հանրապետության կայացման։ Այս գործում Արամ Մանուկյանի դերը անգնահատելի է։ Եվ եթե մենք նշում ենք,
որ Հայաստանի առաջին հանրապետությունը ծնվեց Մայիսյան հերոսամարտերում, ապա անկասկած Արամ Մանուկյանն էր Հայաստանի առաջին հանրապետության հիմնադիրը։ Արամի գլխավորությամբ նահանգի իշխանության մարմինների, Սիլիկյանի, Դրոյի և այլոց գործադրած ջանքերը վսակվեցին հաջողությամբ։ Ստեղծվեց 10-12 հազարանոց զինուշ, հաջողվեց հանդարտեցնել թաթարների հակապետական շարժումները նահանգի զգալի մասում, ապա շրջափակել հիմնական մայրուղիները, մեղմել պարենային խնդիրը, զսպել դասալքությունն ու ավազակաբարո ուժերին։ Այլերի իրավիճակը ռազմաճակատում։ Թուրքերն առանց դիմադրությամբ ապրիլի 1-ին գրավեցին Բաթումը և շուտով վրաց թաթարական համաձայնությամբ ապրիլի 9-ին Սեյմը հրճակեց Անդրկովկասի անկախությունը։ Դա չէր բխում Հայաստանի շահերից, մանավանդ վրաց գործիչների խարդավանքների հետևանքով ապրիլի 12-ին թուրքերին հանձնվեց Կարսը։ Մայիսի 11-ին Բաթումում սկսված հաշտության բանակցություններում թուրքական պատվիրակությունը Անդրկովկասի պատվիրակներից պահանջեց իրենց հանձնել Երևանի նահանգի զգալի մասը, Ախալքալակի, Ախալցխայի գավառները, հայերի համար կենսական նշանակություն ունեցող Ալեքսանդրապոլ Կարս և Ալեքսանդրապոլ Ջուլֆա երկաթուղագծերը։ Մինչ քննարկվում էին այս հարցերը, թուրքերն անցան հարցակման և մայիսի 15-ի գիշերը գրավեցին Ալեքսանդրապոլը։ Ճանապարհը դեպի Երևան բաց էր։ Այդ օրհասական պահին Կարսի անկումից հետո դրությունը դառնում էր քրիտիկական և արդեն դրվում էր արևելահայության ֆիզիկական գոյության խնդիրը։ Արամ Մանուկյանը, Մովսես Սիլիկյանի, Դրաստամատ Կանայանի, բազմաթիվ հայ զորավարների քաղաքական գործիչների հետ կարողացավ կազմակերպել Երևանի նահանգի ինքնապաշտպանությունը, հառահեղ կազմակերպել, երբեմն իրեն տրված դիկտատորական մեթոդներով, դաժան մեթոդներով, բայց արդարացված, նա կարողացավ կարգապահություն հաստատել հայկական բանակում և ի վերջո հայ ժողովրդին հասցնել իր նվիրական նպատակին՝ գոյության պահպանմանը և պետականության վերաստեղծմանը։ Հայաստանի հայ ժողովրդի այս ծանրագույն ճակատագրական պահին Արամ Մանուկյանը դրսևորեց երկաթյա կամք և ազգային խորհրդում վճռականապես բացառեց որևէ անձնատվություն ու նահանջ։ Մայիսի 19-ի երեկոյան կայացած այդ նիստի մասնակից Ավետի Սահարոնյանը պատմում է. Արամն ուժգնորեն հարվածեց սեղանին և նշեց. «Երևանը չենք դատարկի և պետք է կռվենք, դիմադրենք թշնամու մինչև վերջին մեր կաթիլ արյունը, մինչև վերջին գնդակը»։ Արամի վճռական կեցվածքն ազգային խորհրդի անբեկանելի վճիռն էր։ Ազգային խորհրդի որոշումը թշնամուն Սարդարապատում, Ղարակիլիսայում, Պաշտապարանում ճակատամարտ տալու մասին հանձնվեց զորահրամանատարությանը ի կատարածելու։ Ձեռնարկվեցին խստագույն միջոցներ, սահմանվեց մահապատիժ դասալիքներ և խռովարարների հանդեպ։ Երևանում նախադեպը չունեցող եռուն մթնոլորտ էր։ Հանրահավաքներում Արամ Մանուկյանը, Դերենիկ Դեմիրճյանը, Արշավի Շախխատունյանը և ուրիշներ բոլորին կոչում էին իզեն և հորդորում մեկնել Սարդարապատ։ Ոչինչ չէր խնայվում ռազմաճակատում գտնվող բանակի համար։ Բոլորը դարձել էին մի սիրտ ու մի հոգի։ Ժամանակակիցների վկայությամբ Արամը շարունակ ոտքի վրա էր, ռազմաճակատը նրա մտահոգության միակ առարկան էր, անընդհատ հարաբերության մեջ էր գլխավոր շտաբի հետ, որ վաղարշապատում էր։ Արամը իր շնչով վարակում էր ամենքին, ոչ ոք չէր խնայում հնարավորը։ Սարդարապատի ճակատամարտի նախորյակին չափազանց կարևոր նշանակություն ունեցավ ամենայն հայոց կաթողիկոս Գևորգ 5-րդի ազգանվեր պահվածքը։ Մովսես Սիլիկյանի առաջարկությունը, որ վեհապարը բյուրական փոխադրվի, կաթողիկոսին հայտնել են Արամ Մանուկյանը և Շախխատունյանը։ 1918 թվականի մայիսի 19-ին Արամ Մանուկյանը և Երևանի պարետ Շախխատունին Շախխատունու ինքնաշարժով հին վեհարան են ժամանում և տեսակցում ամենայն հայոց կաթողիկոս Գևորգ 5-րդին, նրան հայտնելով զորավար Մովսես Սիլիկյանի լուրը։ «Ասացեք հայ բանակին, թե ես տեղիցս չեմ շարժվում, ես չեմ թողնում Սուրբ Էջմիածինը. Եթե մեր զինվորները նրան չեն կարողանում պաշտպանել և թուրքերը մտնելու են Սուրբ Էջմիածին, իմ դիակը պիտի գտնեն Սուրբ Իջման սրբավայրում»։ Այստեղ Արամ Մանուկյանը և Շախխատունին մնացին հավանաբար մոտ 1 ժամ, ականատես լինելով մայր տաճարում կատարվող իրադարձություններին։ Ամենայն հայոց կաթողիկոս Գևորգ 5-րդը բարձրաստիճան հոգևորականության հետ մտավ մայր տաճար, աղոթեց և այնուհետև հրամայեց հնչեցնել եկեղեցու զանգերը։
Այնքան հուզիչ եւ մեծասքանչ էր այս պատկերը, որ Արամը եւ ես հազիվ էինք կարողանում զսպել մեր արտասուքը, գրում է Շահ Խաթունյանը։ Երբ զանգվի մոտ էինք, Արամն ասաց. «Վստահ եմ, որ կաթողիկոսի խոսքերը զինվորների սրտից են խոսելու»։ Զորավար Սիլիկյանը շատ գոհ էր մնացած այդ ամենքից։ Մայիսի 24-ից 26-ը համար մարտեր էին Սարդարապատում։ Ի վերջո, մայիսի 27-ին հայկական զորքերին հաջողվեց վերցնել նախաձեռնությունը և անցնել լայնամասշտաբ հարձակման։ Թուրքական բանակները հարկադրված էին խուճապահար նահանջել։ Սարդարապատի հաղթանակի լուրը Երևանի ազգային խորհրդի առջև հավաքած ժողովրդին հաղորդեց Արամը։ Արամը երևաց պատշգամբում, հեռագիր կա ձեռքին, հուզմունքից գունատ է, բայց ժպիտ կա երեսին։ Քար լռություն, բազմությունն ասես շնչել իսկ դադարել է։ Մովսեսը Սինալերից ավելի մեծ պատգամ չէր բերել Իսրայելին։ Զորավար Սիլիկյանի հեռագիրն ազդարարում էր. «Հինգ օրից ի վեր տևող ճակատամարտը վերջացավ թուրքերի կատարյալ պարտությամբ»։ Մայիսյան հերոսամարտերը, որոնց կազմակերպմանը առաջնակարգ մասնակցություն ունեցավ Արամ Մանուկյանը, հիմք դարձան վերականգնելու հազարամյա կորուսյալ հայոց պետականությունը։ Երևանի շրջանի ռազմական հզորության, տնտեսական և մնացյալ կարգի կազմակերպման Արամի փայլուն ընդունակությունը հայերին հնարավորություն տվեց զենքը ձեռքներին պահպանել փոքրիկ քաղաքատորը, միակ քաղաք Երևանը և Սուրբ Էջմիածնի եկեղեցին։ Զորավար Արարատյան, փետրվար 1919 թվական, Երևան։ Աշխարհաքաղաքական բարդ պայմաններում երկար քննարկումներից հետո Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդը մայիսի 28-ին որոշեց հռչակել Հայաստանի անկախությունը և անկախ Հայաստանի անունից Բաթումում հաշտության պայմանագիր կնքել Թուրքիայի հետ։ Հունիսի 4-ին կնքվեց հայ ժողովրդի համար ծանր այդ պայմանագիրը, սակայն դա պետականության վերականգնման սկիզբն էր։ Թիֆլիսում Հովհաննես Քաջազդունու գլխավորությամբ շուտով ձևավորվեց նաև Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Այդ կառավարությունը, սակայն, Երևան ժամանեց 1918 թվականի հուլիսի 19-ին միայն, և այս ամբողջ ժամանակահատվածում երկրի կառավարումն իրականացվում էր Արամ Մանուկյանի գլխավորությամբ։ Նա արժանի էր, որ վարչապետ ընտրվեր, սակայն հանգամանքները թելադրեցին, որ նա իր այդ վարչապետի կառավարության նախագահի պոստը պետք է զիջեր Քաջազդունուն, որովհետև կնքվել էր Բաթումի հաշտության պայմանագիրը հունիսի 4-ին, և թուրքերի համար առհասարակ իրենք որոշակի Հայաստանը պարտավորվածություն էր վերցրել, և պետք էր թուրքերի հանդեպ ավելի լոյալ, ավելի մեղմ քաղաքականություն վարող մարդ։ Մինչդեռ Արամը արդեն հայտնի էր, երկար ժամանակ մաքարել, կռվել էր թուրքերի դեմ, և ինքը ցանկալի ղեկավար չէր Թուրքիա, այդ իսկ պատճառով նա ինքը ստանձնեց ներքին գործերի նախարարության պաշտոնը։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի առաջին նախարարն էր Արամ Մանուկյանը։ Վարչապետ Քաջազդունու հրամանագիրը եղել է 1918 թվականի հուլիսի 26-ին։ Սկզբում այս նախարարությունն էր տնորինում նաև կրթության, հաղորդակցության, խնամատարության, պարենի և տեղական մարմինների կառավարման գործերը։ Եվ Արամը պիտի ղեկավարեր ծանրագույն վիճակում հայտնված մի երկրում, Սիմոն Վրացյանի խոսքերով, ծանրաբեռնված գաղթականներով ու որբերով, շրջապատված ատամ կրճտացնող թշնամիներով, անհաց, անդեղ, անօգնական։ Ցավոք կարճ տևեց Արամ Մանուկյանի գործունեությունը Հայաստանի առաջին հանրապետության շրջանում, սակայն նրան վստահված է երկրի ամենաազդեցիկ և կարևոր նախարարություններից մեկը՝ ներքին գործերի նախարարությունը։ Այդ նախարարության գործունեությունից էլ շատ հարցերում կապված առաջին հանրապետության լինել չլինելու հարցը։ Սկզբում ներքին գործերի նախարարության և նրան ծառայող օժանդակ մասի աշխատողները 13-ն էին, որոնցից երկուսը նախարարի օգնականներ։ Ներքին գործերի դեպարտամենտում աշխատում էր 25 մարդ։ Արամի ժամանակ ներքին գործոց նախարարություն ասելով, պետք էր հասկանալ պետության ֆիզիկական ուժը և կառավարական վարչամեքենան։ Մարմնացումը պետական ու կուսակցական բարոյական հասկացողությանց, օրենքների գործադրման և պարտադրման միակ խողովակն ու միջոցը, կենտրոնը, որտեղ ամփոփվում էին Հայաստանը կազմակերպելու բոլոր ձգտումներն ու ճիքերը, Ռուբեն Տերմինասյան։
Այսպես բարձր շատերն են գնահատել Արամ Մանուկյան ներքին գործերի նախարարի կարճ ժամանակահատվածում կատարած աշխատանք։ Ինչպիսի ծավալուն աշխատանք էր գտնված նրա ուսերին, եւ նրա ուսերին այնպիսի մի շրջանում, երբ տարածված էր, երկրում տարածված էր մաուզերիզմը, խմբերը, չկառավարվող խմբերը, չկառավարվող զինվորական ջոկատները, գաղթականները, որոնց ոչինչ չէր հետաքրքրում, եթե նրանք սոված էին, մտնում էին կիսահասած արտի մեջ եւ ոչնչացում էին արտը, կամ զինվորամասերը, որոնք իրենց ասենք ձիերին կերակրելու համար մտնում էին գյուղացների տարածքներ, եւ այսպիսի պայմաններում անհրաժեշտ էր հարցեր լուծել, եւ գումարած դրան Հայաստանի մեծ մասը 10000 քառակուսու կիլոմետրը չհաշված գտնում էր թուրքերի կամ այլ ուժերի իշխանության ներքո։ Առաջին աշխարհամարտում Թուրքիան պարտվել էր։ Մուդրոսում կնքված պայմանագիրը լայն հեռանկարներ էր բացում նորանկախ Հայաստանի առջև։ Արամն ասպարը եռանդով մասնակցում էր կառավարության ծրագրի իրականացմանը։ Ներքին գործոց նախարարության առաջնակարգ խնդիրներից մեկը երկրում կյանքի և գույքի ապահովության, իրավակարգի, ամուր իշխանության հաստատումն էր։ Անտանելի էր վիճակը մասնավորապես գավառներում, ուր սովորական երևույթներ էին թալանն ու զինված ընդհարումները։ Խնդիրը կարելի էր լուծել բնակչության մոտ առկա զենք զինամթերքի առգրավմամբ։ Այդ մասին օրինագիծը Արամը կառավարության քննարկմանը ներկայացրեց օգոստոսի 21-ին, հիմնավորելով, որ այլևս զենք ունենալը չէր կարող դիտվել իբրև ինքնապաշտպանության միջոց։ Օրինագիծն ընդունվեց ու թեև ոչ դյուրությամբ սկսեց իրագործվել։ Պատասխանատվության էին կանչվում բոլորը, անկախ զբաղեցրած պաշտոնից ու հասարակության մեջ ունեցած դիրքից։ Արամը որոշակի աշխատանք կատարեց նաև Պարենի խնդիրը կարգավորելու նպատակով։ Նրա կարգադրությամբ օգոստոսի սկզբից ապրանքների ներմուծումը հայտարարվեց ազատ, իսկ անհրաժեշտ մթերքների արտահանումը արգելվեց և պետք է կատարվեր միայն հատուկ թույլտվությամբ։ Թեև ձեռնարկեցին ինչ-ինչ քայլեր, սակայն արդեն օգոստոս ամսին համաճարակային հիվանդությունները գավառներից թափանցեցին Երևան։ Դրան հետևեց տիֆը։ 1918 թվականի աշնանից մինչև 1919 թվականի գարուն սովին և համաճարակին զոհ գնաց մոտ 180,000 մարդ, մեծ մասամբ գաղթականներ։ Հայրենիքի համար ունեցած պատասխանատվությունը, ժողովրդասիրությունը Արամին բերել էին բարձր հեղինակություն։ 1918-ի հոկտեմբերի 20-ին ազատագրված Ղարաքիլիսայից եկած հեռագրում, որն ուղղված էր զորավար Սիլիկյանին ու Արամին, ասվում էր. «Ուրախ ենք, որ հայկական զորքի և երկրի ներքին գործերի կառավարության գլուխ կանգնած եք դուք, որ հայկական կյանքի ամենածանր շրջանում չլեկեցիք ձեր ժողովրդին և ցավակից եղաք նրան»։ Դժբախտաբար Արամին այլևս վիճակված չէր շարունակել ազգօգուտ գործունեությունը։ 1918 թվականի դեկտեմբերին նա վարակվեց երկրում մոլեգնող բծավոր տիֆով։ 1919 թվականի հունվարի 3-ին վարչապետ Քաջազդունու կարգադրությամբ Ներքին գործերի նախարարի պաշտոնը ժամանակավորապես հանձնվեց խնամատարության նախարար Ալեքսանդր Խատիսյանին։ Երևանի բժիշկներից շատերը, այս թվում բժիշկ Կամսարականը, փորձեցին ապաքինել Արամին։ «Զարմանալի մարդ, ինչ հիվանդ, ես նրա մոտ հանգստանում եմ, ոչ մի գանգատ, ոչ մի սրտնեղություն, հիվանդ տեղով մեզ բժիշկներից ձեռք է առնում»,  հիշում է բժիշկ Կամսարականը։ Հիվանդ գիտակցությունը կորցրած Արամի վերջին այցելուները վարչապետ Քաջազդունին և Հայաստանի խորհրդի նախագահ Ավետիք Սահակյանն էին։ Արամ Մանուկյանը մահացավ 1919 թվականի հունվարի 29-ին ցերեկվա ժամը 3-ին։ Այնքան համեստ էին ապրում Մանուկյանները, որ անգամ նրա թաղման ծախսը, այնքան էլ ոչ մեծ գումար, 7380 ռուբլի 60 կոպեկ, հոգաց պետությունը։ Արամի հուղարկավորությունը համաժողովրդական մեծ սուք էր։ Հազարավոր մարդիկ էին եկել վերջին հարգանք մատուցելու այն մարդուն, որին վստահել էին իրենց բախտը կյանքի ամենածանր օրերին։ «Ես գիտեի, թե ինչ էր եղել Արամը այդ ժողովրդի համար, բայց եւ այնպես, երբ դագաղը դուրս բերեցին բնակարանից, այն ինչ որ տեսա դուրսը, մի վարկյան սթափեցրեց մեծ կորստի ազդեցությունը եւ զարմանք պատճառեց. աչքդ որ կողմ ուղում էիր ծով բազմություն. Փողոց, տանիք, պատշգամբ, լուսամուտ, ամեն տեղ բռնված էր մեծ տարածության վրա, ամբողջ քաղաքը մեծ ու փոքր դուրս էին եկել փողոց»։ Հուղարկավորությունը տեղի ունեցավ փետրվարի 1-ին, Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցում կատարված պատարագից հետո, ժամը 11-ին, թնդանոթների որոտի ներքո։
Եկեղեցուց մինչև քաղաքային Մլեր կոչվող գերեզմանատուն, ուր ներկայում Կոմիտասի անվան զբոսայգին է, դիակարգը մնաց դատարկ, դագաղը տանում էին ձեռքերի վրա։ Սրտառուջ դամբանականներ արտասանեցին Խորեն եպիսկոպոս Մուրադբեկյանը, Հովանես Քաջազնունին, Նիկոլ Աղբալյանը եւ ուրիշներ։ Հուզիչ էր հատկապես Նիկոլ Աղբալյանի խոսքը. «Երբ գիշերը գա, մտեք ձեր հոգիի սենյակը եւ խոսեցեք ձեր խղճի հետ եւ ասեք. Արդյոք աշխատերեք հայ ժողովրդի համար ինչպես Արամը, եղերեք այնքան անձնազո, որքան Արամը, տվերեք ձեր ամբողջ կյանքը հայ ժողովրդին ինչպես Արամը»։ Որոշ ժամանակակիցների խոսքով 10,000-ից ավելի մարդ էր մասնակցում Արամի հուղարկավորությանը, նրանց թվում Վանեցի շատ գաղթականներ։ Երևանը նման բան չէր տեսել, հիրավի համաժողովրդական սիրո դրսևորում մեծ անհատի նկատմամբ։ Երևանում հրատարակվող աշխատանք թերթի 1919 թվականի փետրվարյան համարը խմբագրակազմը անվանել է «Սկապսակ» և ամբողջությամբ նվիրել Արամ Մանուկյանի հիշատակին։ Խմբագրականում ահա մասնավորապես ինչ է գրել Օննիկ Մխիթարյանը. «Ռոստոմի մահեն ետք Արամի կորուստը կատարյալ աղետ մնե, անփոխարինելի կորուստ մը հայ ժողովրդի, հայ հեղափոխական դաշնակցության և մանավանդ վասպուրականի հայության համար. Արամը մեր կյանքի սյունն էր, հոյակապ ու հաստատ, որ ամուր կպահեր մեր դիմադրական շենքը, մեր կազմակերպությունը, մեր ժողովրդի հասարակական պաշտպանության և հարատև աշխատանքի գործը»։ Տպագրվել են Արամի հուղարկավորության օրը Նիկոլ Աղբալյանի և Սիմոն Վրացյանի արտասանած դամբանականները։ Թերթում տպագրվել են նաև բազմաթիվ ցավակցական հեռագրեր, որոնք խմբագրությունը ստացել է հանրապետության տարբեր շրջաններից։ Փետրվարի 2-ին աշտարակում տեղի ունեցել սկահանդես Արամի հիշատակին։ Ինչպես ապրած կյանքում, մահից հետո էլ հանգիստ չէր մնալու Արամ Մանուկյանի աճյունը։ Այն 3 անգամ փոխադրվեց մի տեղից մյուսը։ Այստեղ էր գտնվում Մլեր կոչող գերեզմանատունը։ 1930 թվականին Երևանի քաղաքային գործադիր կոմիտեն որոշեց փակել գերեզմանատունը և տեղում հիմնել ներկայ Կոմիտասի անվան զբոսայգին։ Այդ կապակցությամբ կառավարությունը բնակչությանը կոչ արեց իրենց հարազատների աճյունները տեղափոխել։ Դրա համար հատկացվելու էր 1 սայլ և 5 ռուբլի։ Արամի այրին Կատարինե Զալյանը չօգտվեց կառավարության տրամադրած միջոցներից։ Նա իր միջոցներով վարձեց բանվորներ և Արամի աճյունը այստեղից տեղափոխեցին Կոզերն գերեզմանատուն։ Արամի դուստրը Սեդա Մանուկյանը ինձ ուղղած նամակում նշում է, որ աճյունը տեղափոխելու ժամանակ պատահաբար դագաղը բացվեց և ինքը տեսավ իր հոր դեմքը։ Բաղրամյան պողոտայի միջնամասում գտնվող այս գեղեցիկ այգու տեղում էր գտնվում Կոզերն գերեզմանատունը, որը տարածվում էր մինչև ներկայիս ամերիկյան համալսարանի շենքը։ 1930-ական թվականների սկզբին Արամի կինը Կատարինե Զալյանը և աղջիկը Սեդա Մանուկյանը Արամի աճյունը ամփոփեցին այս այգում, որտեղ այն մնաց մի քանի տարի։ Ապա այն տեղափոխվեց Թոխմախի գերեզմանատուն, որտեղ այն գտնվում է առ այսօր։ Հետգրություն. Խորհրդային շրջանի ավելի քան 70-ամյա հարկադրական լռությունից երբեմն եղած, սակայն քյուր միակողմանի մեկնաբանումներից հետո Հայոց նոր պետականության հիմնադրի Արամ Մանուկյանի կյանքն ու գործունեությունը վերստին արժևորվեցին, երբ հռչակվեց Հայաստանի 3-րդ հանրապետությունը։ Գնահատանքի արժևորման գործընթացը պետականորեն սկսվեց այս փողոցի անվանափոխությամբ։ Ինչպես վկայում է Սիմոն Վրացյանը, Արամ Մանուկյանի հիշատակը հավերժացնելու նպատակով դեռևս 1919 թվականին Հայաստանի կառավարությունը որոշում է կայացրել և Երևանի ցարական փողոցը, ուր մեծ գործչի տունն էր, վերանվանել է Արամի անունով։ Խորհրդային իշխանությունը 1921 թվականին այս անունը փոխեց, 70 տարի այն կոչվում էր Սպանդարյան, և միայն 1991-ին կրկին պետականորեն որոշում ընդունվեց և փողոցը դարձյալ կոչվեց Արամի անունով։ 2003 թվականի ապրիլին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հրամանով հիմնվեց Արամ Մանուկյան մեդալ։ Այս պատվավոր մեդալը շնորհվում է իրավակարգի ամրապնդման համար վաստակ ունեցած անձանց։ 2009 թվական 30 մայիսի Հայաստանի Հանրապետության ոստիկանության շենքի կենտրոնական մուտքի դիմաց հանդիսավոր պայմաններում բացվում է Արամ Մանուկյանի կիսանդրին։ 2009 թվական 18 սեպտեմբերի Արամ Մանուկյանի ծննդյան 130-ամյակի առիթով
Հայաստանի ազգային արխիվում կազմակերպվում է աննախադեպ ցուցադրություն։ Առաջին անգամ ամբողջականորեն ներկայացվում են Արամի կյանքին ու գործունեությանը առնչվող գրեթե բոլոր եզակի փաստաթղթերը, լուսանկարները, անձնական իրերը, որոնք պահպանվում են ազգային արխիվում և տարբեր թանգարաններում։ 2009 թվական 22 սեպտեմբերի Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի, Հայաստանի ազգային արխիվի եւ Երևանի պետական համալսարանի համատեղ ջանքերով պատմության ինստիտուտում տեղի է ունենում համահայկական գիտաժողով նվիրված Արամ Մանուկյանի ծննդյան 130-ամյակին։ Հրատարակվում են մենագրություններ, գրքեր, կազմակերպվում բազմապիսի միջոցառումներ։ Հայոց նոր պետականության հիմնադրի կյանքի ու գործունեության արժևորումը շարունակվում է։ Հայաստանի առաջին հանրապետությունը թուրքական շնորհ չէր, ինչպես փորձում են ներկայացնել թուրք գործիչները։ Հայաստանի առաջին հանրապետությունը ծնվեց Մայիսյան հերոսամարտերում, իշնորիվ Արամ Մանուկյանի, նրա հազարավոր համախոհների եւ ողջ հայության համառ եւ հերոսական պայքարի։ Չլիներ Հայաստանի առաջին հանրապետությունը, չէր լինի Հայաստանի երկրորդ խորհրդային հանրապետությունը, չլիներ վերջինս, չէր լինի այսօրվա Հայաստանի երրորդ հանրապետությունը։ Հիշենք միշտ, որ եթե այսօր Հայաստանը Հայաստան է իր ազգագրական կազմով եւ ազգային պետական կառույցով, հայությունը այդ բանի համար երախտագետ պետք է լինի առավելապես Արամին եւ Դրոյին եւ իհարկե Արարատյան աշխարի հայ ժողովրդին ու գործիչներին։ Սիմոն Վրացյան։ Ես Սահարանն եմ քաջարան, ինձ տանում են գաղան։ Ես Սահարանն եմ քաջարան, ինձ տանում են գաղան։ Գաղան են Բիդգորան, կեցե անգաղ Հայաստան։ Գաղան են Բիդգորան, կեցե անգաղ Հայաստան։